Ալլա հեռուստաընկերություն, պարոն վարչապետ, ձեր ընդդիմախոսները պարբերաբար ձեզ մեղադրում են, որ նախորդների գործունեությանը քաղաքական գնահատական տալուց խուսափում եք և ասում են, որ եթե մինչ այսօր պետության զարգացմանը քաղաքական գնահատական չի տրվել, դա ենթադրում է, որ դուք որոշակի պայմանավորվածություններ ունեք, օրինակ Սերժ Սարգսյանի հետ, ինչպես կարծագանք եք։ Ավելի մեծ անհետություն դժվար է մտածել։ Հայաստանի նախորդ իշխանությանը գնահատական տրված է եւ այդ գնահատականը եղել է Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունը եւ Հայաստանում շարունակվող հեղափոխությունը եւ կարծում եմ, որ գնահատական տալը ուղղակի դուք հիշում եք ի՞նչ այլ է, որ 98 թվականին երբ որ իշխանափոխություն տեղի ունեցավ, էլի այդ հարցը արտացվում է նախորդ հանցավոր ռեժիմին գնահատական տալու, այդ պրոցեսը շատ մեծ թափով սկսվեց եւ արդյունքում ավարտվեց Բաղրամյան 26-ի կայքում տեղադրված մի քանի էջանոց հաստատթղթով, որտեղ ասվում էին բաներ, որ հայտնի են եւ որը ոչ մի բան չբերեց։ Այս ուրիշ բանի համար էլ են քննադատում, մենք ասում են շատ է քննադատում նախկինների չարածների վրա։ Բայց ամեն ինչը, որ ներկայացնում եմ, ի՞նչ է, եթե ոչ նախորդ իշխանության գնահատական։ Ասենք այդ զինվորների սննդի կարգը փոխելը, ի՞նչ է, եթե ոչ նախորդ իշխանության գնահատական։ Ես նախորդ իշխանության գնահատականը նոր պիտի տա, նախորդ իշխանության գնահատականը ես տվել եմ իմ ողջ քաղաքական գործունեության ընթացքում։ Եվ ասել եմ, որ դա կոռումպացված ռեժիմ է, որը թալանել է երկիրը։ Եվ որի թալանածը կոպեկ առ կոպեկ պետք է հետ բերենք, այդ թվում նաև օրենսդրական որոշակի փոփոխությունների արդյունքում։ Ինչ վերաբերվում անթամպես այդ թեման ժամանակ առ ժամանակ կարող է շրջանառության մեջ լինի, Հայաստանի այս քաղաքական պրոցեսներում ես երբեք որևէ մեկի հետ պայմանավորվածություն չեմ ունեցել, երբեք։ Երբեք ես ինձ որևէ պայմանավորվածությամբ չեմ կաշկանդել իմ հրապարակային գործունեության առաջին օրից։ Եվ ժամանակը դա ցույց է տվել։ Այն ժամանակ ընդդիմադիրների մի մասն էր ինձ մեղադրում, ինձ ասում էին, որ ես բանտից պայմանավորվածությունը վեմ դուս եկել։ Մատ բանտ է եկել, ինտերնետ կուտում մի հատ պոիսկ տվեք, տասնյակ այդպիսի հոդվածքը գտնեին։ Հետո, որ ուժեր կային իշխանափոխություն էին հայտարարել, ես ասում էի, որ ձեր հայտարարած իշխանափոխությունը վստահություն չի ներշնչում, նրանք էին մեղադրում մեզ պայմանավորվածություն ունենալու մեջ։ Հետո ժամանակը ցույց տվեց, ով ում հետ ինչ էր պայմանավորվել։ Ես իմ ողջ քաղաքական գործունեության ընթացքում պայմանավորվածություն ունեցել եմ միայն մի սուբյեկտի հետ, եւ այդ սուբյեկտը Հայաստանի ժողովուրդն է ու քաղաքացին, եւ այդպես լինելու է միշտ։ Ստվերում որևէ բան անել եւ այսօր բանին այսօրվա վիճակին էլ ավերաբերել։ Ստվերում ժողովրդի թիկունքում ինչ-որ բան անելը նշանակում է, որ ես ինքս արձանագրում եմ, որ իմ ողջ կյանքն ու գործունեությունը անիմաստ են։ Իմ ողջ կյանքն ու, եթե ձեր ասացի թեկուս 1% ճշմարտություն լինի, այդ նշանակում է իմ ողջ կյանքն ու գործունեությունը անիմաստ են։ Այսինքն ես ոչ միայն իմ գործունեությունը անիմաստ եմ ապրել ընդհանրապես։